Ընդամենը 5% կանխավճար մինչև 7 տարի մարման ժամկետ։ Երևանի ամենաարագ զարգացող թաղամասում Լենինգրադյանում կառուցվող Crystal Building բնակելի համալիրն առաջարկում է տարաժամկետ վճարման բացառիկ հնարավորություն։ Այս նորակառույցում ակտիվորեն շարունակվում են ստորգետնյա հարկերի կառուցման աշխատանքները։ Crystal Building-ն ունենալու է բակային ընդարձակ հատված, գեղեցիկ վերանորոգված մուտքեր, անաղմուկ ու բարձրակարգ վերելակներ։ Բնակարանները գնորդներին հանձնվելու են երկաթյա դուռը, պատուհանները տեղադրված, միջսենյակային պատերը կտրված, գաջված ու հատակը հարթեցված վիճակում։ 1 քառակուսի մետրի արժեքը սկսվում է 510 հազար դրամից, ավտոկայանատեղիները սկսած 5 միլիոն դրամից։ Ընդամենը 12 միլիոն 300 հազար դրամ և դուք կունենաք մեկ սենյականոց բնակարան դրսում բնակելի թաղամասում։ Man Invest Group-ը շարունակում է կառուցապատման ոլորտում բարձր նշաձող սահմանել։ Դրսումի առաջին մասնաշենքում ամբողջությամբ ավարտվել, իսկ երկրորդ մասնաշենքում մեկնարկել են երեսպատման աշխատանքները։ Չորրորդ և հինգերորդ մասնաշենքերում կառուցվում են բնակելի հարկերը։ Առաջիկա օրերին կմեկնարկի նաև երրորդ մասնաշենքի հիմքերի բետոնալցման աշխատանքները։ Առաջին 5 մասնաշենքերում մնացել են հաշված բնակարաններ։ 1 քառակուսի մետրը սկսվում է 350 հազար դրամ զեղչված արժեքից։ Նորաոճ այս թաղամասում Էվոկա բանկի վարկավորմամբ եկամտային հարկի վերադարձի ծրագրով բնակարան ձեռք բերել հնարավոր է մինչև 2027 թվականի հունվարի 1-ը։ Ավելի քան 75% վաճառք գահ է բնակելի համալիրում։ Ավանում կառուցվող այս նորակառույցը շարունակում է մեծ պահանջարկ վայելել։ 90 ընտանիք արդեն կատարել է իր ընտրությունը։ Բավականին հեշտ կառավարելի այս նորակառույցն իր բոլոր ենթակառուցվածքներով շահագործման է հանձնվելու 2026-ի երկրորդ կեսին։ Շինարարներն այս պահին 10-րդ բնակելի հարկն են կառուցում։ Գահեում եկամտային հարկի վերադարձի ծրագրով և Fast բանկի վարկավորման բնակարան ձեռք բերել հնարավոր է 1 քառակուսի մետրը սկսած 480 հազար դրամից։ Տարաժամկետ վճարման տարբերակն ընտրելու դեպքում դուք կարող եք 40%-ը վճարել բնակարանը ձեռք բերելիս, 50%-ը կառուցման ընթացքում և վերջին 10%-ը բնակարանը ստանալիս։ Եկամտային հարկի վերադարձի ծրագրով վերջին 20 բնակարանը Դավթաշեն 2 բնակելի համալիրում։ Ենթակառուցվածքների ապահովման, ներքին հարդարման աշխատանքներին զուգահեռ առաջիկա օրերին կմեկնարկեն նաև երեսպատման աշխատանքները։ Կասկադային ճարտարապետությամբ աչքի ընկնող այս նորակառույցում առկա են 52-ից մինչև 141 քառակուսի մետր մակերեսով 2-ից 4 սենյականոց բնակարաններ։ Այս համալիրը կառուցվում է նորակառույցներով շրջապատված թաղամասում, տարածքում արդեն գործող սուպերմարկետ, խանութներ ու այլ ենթակառուցվածքներ կան։ Դավթաշեն 2-ում 1 քառակուսի մետրի արժեքը սկսվում է 510 հազար դրամից։ Նախագծի ֆինանսական գործընկերն Էվոկա բանկն է։ Վարկի ուսումնասիրությունն իրականացվում է հաշված օրերի ընթացքում։ 10% կանխավճար, 65 ամիս մարման ժամկետ և դուք կունենաք բնակարան Երևանի էկոլոգիապես ամենամաքուր հատվածում, Նոր Նորքի բարձունքում։ Գյուրջան Կասկադ բազմաֆունկցիոնալ բնակելի համալիրում ակտիվ շինարարական եռուզեռ է։ Թաղամասի դիրքը թույլ է տալիս ներկայումս այն կենտրոնին կապել թե Նորք Մարաշ և թե Նոր Նորք վարչական շրջանների տրանսպորտային հանգույցներով։ Օգտագործելով ռելիեֆային յուրահատկությունները նախատեսվում է կառուցել նաև կասկադաձև պուրակ, որը կհանդիսանա բնակիչների և թաղամասի հյուրերի համար որպես ընդարձակ հանգստի գոտի։ Համալիրը ներառում է ընդհանուր թվով 30 բնակելի, 2 հասարակական շենքեր և 1 մանկապարտեզ։ Գյուրջան Կասկադում 1 քառակուսի մետրի արժեքը սկսվում է 460 հազար դրամից։ Շինարարության ակտիվ փուլ է թևակոխում Զով Բիլդինգ բնակելի համալիրը։ Կառուցվում է 4-րդ բնակելի հարկը։ Այս նորակառույցն իր բոլոր ենթակառուցվածքներով պատրաստ է լինելու 2026-ի տարեվերջին։ Առկա են 41,7-ից մինչև 153 քառակուսի մետր մակերեսով 1-ից 4 սենյականոց բնակարաններ։ Բացի եկամտային հարկի վերադարձի ծրագրից Զով Բիլդինգում բնակարան ձեռք բերել հնարավոր է նաև տարաժամկետ փուլային վճարման տարբերակով։ 20%-ը վճարել բնակարանը ձեռք բերելիս, 50%-ը կառուցման ընթացքում և վերջին 30%-ը բնակարանը ստանալիս։ Այս նորակառույցում 1 քառակուսի մետրի արժեքը սկսվում է 360 հազար դրամից, ավտոկայանատեղիները սկսած 3 միլիոն դրամից։ Հաշված ամիսներ և Նոր Նորքի երրորդ զանգվածում կառուցվող Գյուրջյան 27 բնակելի համալիրում 382 ընտանիք բնակարանամուտ կտոնի։ Ներքին հարդարման վերելակների տեղադրման աշխատանքներին զուգահեռ նաև բակային հատվածներն են բարեկարգվում։ Բնակիչների մեծ մասն արդեն վերանորոգում են իրենց բնակարանները։ Կառուցապատող Մեծ Սյունիք ընկերությունն առաջիկայում փաստաթղթերը սահմանված կարգով կներկայացնի քաղաքային իշխանությանը ավարտական ակտ և շահագործման թույլտվություն ստանալու համար։ Գյուրջյան 27-ում հաշված բնակարաններ են մնացել։ 1 քառակուսի մետրի արժեքը 550 հազար դրամ է, ավտոկայանատեղիները սկսած 4 միլիոն դրամից։ Նախագծի ֆինանսական գործընկերն Arm Swiss բանկն է։